Փետրվարի 5-ին իր պաշտոնյական այցով ախալքալաք էր ժամանել Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերով գլխավոր անձնակատար Զարես Սինանյանը եւ այլ պաշտոնյա հյուրեր, այդ թվում նաեւ Վրաստանում Հայաստանի դեսպան Ռուբեն Սադոյանը։ Ախալքալակում առաջին հանդիպումը կայացավ J-News-G լրատվական կայքի գրասենյակում, այնուհետև քաղաքապետարան նիստերի դահլիճում պաշտոնյա հյուրերը հանդիպեցին ախալքալակի տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչների հետ եւ քննարկեցին երկու պետությունների բարեկամական հարաբերությունները եւ ջավախցիներին հուզող կարևոր հարցեր։ Առաջին այցն է Վրաստան, որը սկսվեց Թիֆլիսից եւ դրանից հետո իհարկե Ախլցխա եւ Ախլքալակ։ Ճանաչողականներ ոչ միայն համայնքի իմաստով, այսինքն հանդիպումներ մեր համայնքների հետ, այլ նաեւ հանդիպումներ վրացի մեր գործընկերների հետ, պաշտոնյաների հետ, որոնց հետ մենք ապագայում պետք է աշխատենք, որպեսզի հայ վրացական հարաբերությունները ոչ թե միջպետականի մասն է խոսքը, այլ ավելի շատ մարդկային հարաբերությունները եւ համայնքների կարգավիճակը դրական լինի եւ տրամադրվածությունը դրական լինի, որպեսզի կարողանանք ապահովել եւ հայ Վրաստանի հայ քաղաքացու լիրավ քաղաքացու կարգավիճակ ունենալու փաստը, լիրավ ինտեգրման նաեւ փաստը եւ միևնույն ժամանակ հայ ինքնության պահպանումը Վրաստանի տարածքում։ Պաշտոնյա հյուրերը նաև այցելեցին Ախալքալակի հայ առաքելական Սուրբ Խաչ եկեղեցի, վարեցին մոմեր եւ կատարեցին աղոթքներ։ Այս մոմերը թող վառվեն մեր բոլոր երազանքների իրականացման համար։ Հայր մեր, որ ես ես Սուրբ Երիցի անուն քո, եկես ձե արքայություն քո, Երիցի կամ քո, որպես եկինը սիրելի, ըսած մեր հանապազոր, դուր մեզ այսօր։ Ես ուզում եմ, որ մեր յուրաքանչյուր գործը Աստծո զորությամբ լինի, թող ձեր ջանքերը մեր հայրենի պետության, Վրաստանի պետության ջանքերը իրոք սեմանված սերմերը ծիլեր տան եւ արդյունքներ տան, դա շատ կարեւոր է մեզ համար, Վրաստանում առավել կարեւոր է ջավախքի համար։ Ես չեմ ուզում վարանել եւ ուզում եմ ասել, որ ջավախքի հանդեպ ուշադրությունը շատ մեծ պետք է լինի։ Մա Հյուրերի այցը ախալքալակ ավարտվեց հյուրընկալելով Արմատ երիտասարդական ուսումնական կազմակերպություն, որտեղ ներկաների մանրամասը ցուցադրվեցին սաների կողմից պատրաստած տարբեր իրեր՝ հուշանվերներ, նորաստեղծ համակարգչային ծրագրեր եւ որոշ ժամանակակից տեխնիկական միջոցներ։ Նման այցելությունները մենք միշտ կարևորում ենք, հատկապես Արմատը ունի մշակութային եւ գրթական նշանակություն մեր տարածաշրջանի համար եւ նման այցերը մենք միշտ կարեւորում ենք, լինի դա Հայաստանի կողմից, Վրաստանի կողմից, թե այլ երկրի կողմից։ Ընդհանուր առմամբ ջավախքում արդեն գա 4 Արմատի գրասենյակ, 2020 թվականին ծրագրվում է եւս 5 Արմատի գրասենյակ ջավախքի տարբեր վայրերում։ Ակտիվությունը շատ լավ է, հատկապես հարգեմ համարում նշել, որ Ախալցիխեում 2019 թվականի վերջերին բացվեց Արմատի գրասենյակը, որտեղ նաև ունենք վրացալեզու երեխաների խումբ եւ սա ողջունելի է, որոնք շուտով կմասնակցեն Հայաստանում կայանալիք մրցույթներին։ Նաև ողջունելի է, որ ոչ միայն Ախալցիխեում, տարբեր վայրերում մենք կունենանք Արմատի գրասենյակներ, որտեղ հայ երեխաների հետ նաև կսովորեն վրացի, վրացալեզու երեխաները։